հաշվին են ուզում անեն այդ ամեն ինչը։ Ում հաշվին։ Ում հաշվին։ Այս ժողովրդի հաշվին, մեր զինվորների հաշվին, ինչը պետության հաշվին։ Իրենց ինչ։ Իրենք ամենակարևոր պահերին կամ տանն են փակված, կամ, չգիտեմ, Մայամիներում են, կամ եսին որտեղ են, իրենց դրանից ոչինչ, խաղաղությունից էլ իրենց ոչինչ, պատերազմից էլ իրենց, անձնապես իրենց ոչինչ, որովհետև մենք տեսել ենք, որ իրենց ոչինչ։ Այդ 20, 18 տարեկան տղերքը որ գնացել են կռվել են, իրենց դրանից ինչ ա եղել իրենց հետ, ոչ մի բան։ Այդ մարդկանց արյան հաշվին ձեռք է եկել այս խաղաղությունը, այդ մարդկանց արյան գնով։ Դուք ինչ եք ուզում, նորից պատերազմ եք ուզում։ Այս ժողովուրդը կբամփի ձեր գլխին ձեր պատերազմի ցանկությունը։ Թող այս ժողովրդի հետ, այս գիտակից հասարակության հետ խաղեր չտան։ Խաղաղությունը այս sense մուրճով հունիսի 7-ին բամփելու են իրանց գլխին։ Ու թող խաղ չանեն այս ժողովրդի հետ։ Այս պետությունը այլևս իրենց համար ցիրկի գնդակներ չեն, որ սենց խաղացնեն։